Հիմնականում այստեղ ռկացի թելի կոչված խաղն է, այնտեղ ունենք բանանց, ունենք ալիգոդա կոչող, ասենք տեսական մեծամասամբ ռկացի թելին։ Խաղողի մասով գոհ եմ ու ընդհանուր ժողովուրդն գոհ, փառքասու լավ էր։ Եղանակներ էր բարենպաստ, եղած բերքներ փառքասու լավ էր, հա։ Ուղղակի ինքնարժեքը, ասենք իր գումարը էժան է։ Եթե լինի գոնե 160-70 դրամ, էլի ահագին տարբերություն կտա։ Ես 9000 մետր որ մշակում եմ, մի անգամ որ դեղը փչում ենք, տրակտորով սրսկում ենք, ին վրա նստում է մոտավորապես 50-ից 60000 դրամ։ Դեղը պլյուս տրակտորի գումար։ Դե կարանք հաշվենք տարվա մեջ միջինով 9 անգամ սրսկում ենք։ 9 անգամ 50 կամ 60000, այդ արդեն եկաթիվ է։ Դա մենակ դեղորայք ու տրակտոր։ Վարելա, ջրելա, անձնակազմը, աշխատուժը, ասենք փետրվարից կարելի ասած, այդտեղ արդեն դաժե մարտկա հունվարից աշխատում է միջև խաղողակախ։ Որ անձնապես մի հոգու հաշվարկ անես, մոտավորապես այս արժեքով նստում է մի հոգին օրական 2000-3000 դրամ գումար։ Երկար տարիներ կնի մի 10-15 տարի, եթե ոչ ավել, փակա արդեն, սեփական մասնավոր անձի, ասենք, գործարանա, այն ժամանակ որ աշխատում էր, նախ 30-40-50 հոգի մարդ էր աշխատում, աշխատատեղեր։ Գումարած դրան, ասենք, պոպոկ ընդունում էր, մասուր ընդունում էր, թուս, դեղց, միրգ, ամեն տեսակ կարելի ասած, մարդիկ հավաքում էին, բերում էին, հանձնում էին, իրանց ձեռը գումար կար։ Իսկ հիմա որ փակա, արդեն ստիպված ձեռնոցի գործարան են գնում, ընդեղ էլ աշխատաժամերն է շատ, 12 ժամի աշխատանք է։ Գրաֆիկները չի համապատասխանում, մարդիկ չեն կարում հարմարվեն, բայց շատերն է ստիպված գումարի խաթր գնում են աշխատում։ Զուտ աշխատատեղի պակասն է, մարդիկ զուտ բարեկեցիկ կյանքի համար թողում գնում են, ով հնարավորություն ունի դուրս գալու, ժամանակին են դուրս եկել։ Հիմա շատ քիչ են դուրս գալի, բայց էլի դուրս եկողներ կան, էլի փակ դռներ ահագին ունենք։ Աշխատատեղեր լինի, ես համոզված եմ մեծամասամբ թեկուզ, ասենք, իմ նման երիտասարդ ընտանիքները հետ կգան, շատ քիչ համեզ իմանում, շատ քիչ տոկոս, 10% էլ չիմանում, սենց ասում։ Դե բյուժանութերը շատ թանկ է, այսօր տեխնիկան աշխատացնես էլի թանկ է, դիզ վառելիքը թանկ է, խաղողը ընդամենը 40 դրամ։ Ես պայն աշնանացան սեզոնը չկա աշնում, ասենք, ցորենի սերմացու, լավ սերմացու չկա։ Գյուղացին այսօր չգիտի, որտեղից սերմացու առնի, իրազեկված չի, որ ասենք լավ սերմերի ցանի բերք ստանա։ Կցանկանայի, որ այս գործարանը աշխատի, միրգ բանջարեղեն գյուղի, ասենք, կընդունվի, մի մոտ 30-40 աշխատատեղ կբացվի, կյանքը մի քիչ կբարելավի։ Կարելի ասած սահմանամերձ գյուղ ենք, ճիշտ է, պաշտոնական սահմանամերձ չի, բայց հայրենիքը սկսում է սահմանից, եթե սահմանում մարդ չբնակվի, հայրենիք չենք ունենա։ Տուժված տանջված ժողովուրդ են գյուղացիք, որովհետև այսեն չարչարվում է, աշխատում է, որ իր ընտանիքը պահի, ուրիշ լավ գործ չկա, աշխատատեղ չկա նորմալ, ջահել երեխեք կան քոչում են, գործ չկա, թողում են իրանց տները։ Շինարար եմ, ես շինարարական գործեր եմ, ասենք ասել։ Կան մարդիկ, որ զբաղվում են, բայց մեր ընտանիք, ասենք, էդի սաղ գյուղին չի կարա